Նիկոլ Փաշինյանը եւ նրան աջակցող 10 բարձրաստիճան հոգեվորականները վարչապետի կեցավայրում հայտարարություն են ստորագրել, որը բովանդակում է ճանապարհային քարտեզ կաթողիկոսի հեռացման նոր կանոնադրության ընդունման։ Ըստ այդ հայտարարության նրանք հայ առաքելական եկեղեցու, ինչպես հայտարարությունում են նշել, բարենորոգման հետեւյալ ծրագիրն են պատրաստվում իրականացնել քայլ առ քայլ։ Ըստ այդ ծրագրի առաջին քայլով նրանք նախատեսում են իրականացնել բարենորոգման օրակարգի հանրահռչակում, ապա հեռացնել կաթողիկոսին։ Դրանից հետո պետք է տեղի ունենա կաթողիկոսական տեղապահի ընտրություն, ապա եկեղեցու կանոնադրության ընդունում, որով պետք է սահմանվեն ամրագրված սկզբունքների պահպանման, ֆինանսական թափանցիկության եւ հոգեվորականների բարեվարկության ապահովման կառուցակարգեր։ Վերջին քայլով ըստ հայտարարության սահմանված կարգով պետք է տեղի ունենա ամենայն հայոց կաթողիկոսի ընտրություն։ Փաշինյանն ու եպիսկոպոսները հոգեվորականներն ու եկեղեցու հետևորդներին կոչ են անում աջակցել ու միանալ իրենց ծրագրին։ Նրանք հայտարարել են, որ համակարգող խորհուրդ են ձևավորում, որը զբաղվելու է ծրագրի իրականացման կազմակերպչական հարցերով։ Հայտարարության տեքստի տակ ստորագրել է Նիկոլ Փաշինյանը, ԱՄՆ հայոց արևմտյան թեմի առաջնորդ Հովնան arczepiskopos Տերտերյանը, Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Նավաստարտ arczepiskopos Կճոյանը, Վայոց ձորի թեմի առաջնորդ Աբրահամ arczepiskopos Մկրտչյանը, Կոտայքի թեմի առաջնորդ Առաքել arczepiskopos Քարամյանը, Արմավիրի թեմի առաջնորդ Սիոն arczepiskopos Ադամյանը, Բալթյան երկրների հայոց թեմի առաջնորդ Վազգեն arczepiskopos Միրզախանյանը, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցու հոգևոր տեսու Ճանուսավան եպիսկոպոս Ժամկոչյանը, Արցախի թեմի առաջնորդ Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը, Մայրաթորի Վանորեից տեսու Ճարտակ եպիսկոպոս Տիգրանյանը, Մասյոցոտն թեմի առաջնորդ Գևորգ եպիսկոպոս Սարոյանը։ Փաշինյանը հայտարարել է, որ ծրագրի իրականացման ճանապարհին կարևոր իրադարձություններ են վաղը Սուրբ Սարգիս եկեղեցում տեղի ունենալիք ճրագալույցի պատարագը եւ հունվարի 6-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում սպասվող Սուրբ Ծննդյան պատարագը։ Հիմա մենք ստորագրման բուն արարողությունը կիրականացնենք եւ մեր հետագա քայլերի մասին լրացուցիչ կտեղեկացնենք։ Ուզում եմ տեղեկացնել, որ այս ճանապարհին կարևոր իրադարձություններ են վաղը Սուրբ Սարգիս եկեղեցում տեղի ունենալիք ճրագալույցի պատարագը եւ Սուրբ Ծննդյան պատարագը Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում։ Այսօր վարչապետը նոր հայտարարությամբ է հանդես եկել վաղը հրավիրելով ուխտերթի, վարչապետը ներկայացրել է հիմնավորումները։ Սիրելի հայրենակիցներ, վաղը հունվարի 6-ին ժամը 13:30-ին բոլորիդ հրավիրում եմ ուխտերթի, որը կմեկնարկի Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մար եկեղեցու բակից։ Եկեղեցին գտնվում է Երևանի Տիգրան Մեծ պողոտայում եւ երթը կուղվի դեպի Երևանի Սուրբ Աստվածածին կաթողիկե եկեղեցի, որը գտնվում է Սայաթ-Նովա Աբովյան փողոցների խաչմերուկում։ Ապա վարչապետը ներկայացրել է, թե ինչ խորհուրդ ունի ուխտերթը, առաջին սա նշանավորում է մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծնունդը, երկրորդը արձանագրել մեր հավատարմությունը հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու սրբազան ավանդությանը, երրորդ կարևոր խորհուրդը արտահայտել աջակցություն հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու բարենորոգմանը, որի մասին հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու մի խումբ եպիսկոպոսների հետ երեկ երեկոյան հանդես են եկել հայտարարությամբ։ Հաջորդ խորհուրդը արտահայտել աջակցություն մեր պետականությանը եւ արտահայտել մեր դիրքորոշումը առ այն,
որ հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու փաստացի պետի եւ նրա մերձավոր շրջապատի կողմից հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին մեր պետության ինքնիշխանության անկախության դեմ որպես հիբրիդային պայքարի միջոց օգտագործելու գործելակերպը անընդունելի է եւ մենք նման գործելակերպի շարունակություն թույլ չենք տալու։ Հենց այս խորհուրդն է հատկապես էական ակցիայի երթային բնույթի տրամաբանության համար, կրկնում եմ, այս երթով մենք պետք է արտահայտենք մեր վերաբերմունքը հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու փաստացի պետի եւ նրա մերձավոր շրջապատի կողմից հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին որպես հիբրիդային պայքարի գործիք օտար ուժերի Հայաստանի Հանրապետության նրա անկախության, ինքնիշխանության եւ պետականության դեմ օգտագործելու գործելակերպի կապակցությամբ եւ պետք է արտահայտենք մեր հստակ դիրքորոշումը նման գործելակերպի անընդունելիության վերաբերյալ եւ մեր կամքը, որ մենք թույլ չենք տալու այլևս այդ գործելակերպի շարունակությունը։ Նիկոլ Փաշինյանը հատուկ ընդգծել է, որ երթը լինելու է խաղաղ, լեցուն քրիստոնեական սիրով ու հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու բարենորոգման վճռականության։ Երթը կավարտվի Սայաթ Նովա Աբովյան փողոցների խաչմերուկում, այնտեղ կարճ, շատ կարճ հավաք տեղի կունենա։ Նա նաև նշել է, որ ժամը 10:30-ից Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցում կմասնակցի Սուրբ Ծննդյան պատարագին։ Նրանք, ովքեր ուզում են մասնակցել պատարագին եւ հետո բավարար էներգիա ունեն ու պատարագին եւ երթին մասնակցելու, իսկ ովքեր ոչ, սա արդեն կոչ է նաև երթին անպայման մասնակցելու, որը կսկսվի 13:30-ին։ Ես եմ հրավիրում, ես կգլխավորեմ այդ երթը եւ հույս ունեմ, որ ներկա կգտնվեք, կգաք, կմասնակցեք, որովհետեւ շատ կարեւոր ուխտերթ է եւ հրավիրում եմ բոլորիդ, եզրափակել է նա։ Ինչ է սպասվում վաղը եւ արդյոք հանգուցալուծում կլինի իշխանություն եկեղեցիի հարաբերություններում։ Այս պահին զրուցելու եմ ամերիկաբնակ արվեստագետ Սասուն Քոսյանի հետ, կապ ենք հաստատել Միացյալ Նահանգներ, Նյու Ջերսի։ Պարոն Քոսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ միանալու համար։ Բարև ձեզ։ Եվ այսպես շնորհակալ եմ, պարոն Քոսյան, եւ այսպես անդրադառնանք Նիկոլ Փաշինյանի եւ նրա 10 աջակցող բարձրաստիճան հոգևորականների նախորդին տեղի ունեցած ուրեմն ճանապարհային քարտեզի ներկայացմանը, ես ներկայացրի, թե ինչ բովանդակություն ունի այն, ինչով է կարևոր, հատկապես այ խորհուրդներին անդրադառնալով վարչապետը նշում էր, որ արտահայտել աջակցություն մեր պետականությանը եւ արտահայտել մեր դիրքորոշումը առայն, որ հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու փաստացի պետի եւ նրա մերձավոր շրջապատի կողմից հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին մեր պետության ինքնիշխանության անկախության դեմ որպես հիբրիդային պայքարի միջոց օգտագործելու գործելակերպը անընդունելի է։ Նախ եւ առաջ ինչպես եք գնահատում, արդյոք այսպես ներկայացված ճանապարհային քարտեզը իսկապես կտանի ուրեմն հանգուցալուծման ձեր գնահատմամբ համեցեք։ Նախ ասեմ, որ ողջունելի է, որ վերջապես այս գործընթացը մտնում է ավելի գործնական փուլ եւ ողջունելի է, որ բուն պատճառն է շեշտադրվում առավել քան երբևէ, ինչպես ես նախկինում ասել եմ, օտարերկրյա շահերին ծառայեցնելու պատճառը, դա է հիմնական պատճառը քաղաքականության մեջ մխրճվելու եւ եկեղեցու Սուրբ Աթոռը օտարերկրյա շահերին ծառայեցնելու այս գործելակերպն էր բուն պատճառը, որ առաջացել է այս հակամարտությունը եւ հենց սկզբից պետք էր դա ասել։ Դա չասելը բերեց շփոթմունք եւ անհասկանալի էր մինչեւ վերջերս թե ինչ է տեղի ունենում։ Եվ նույնիսկ հիմա շատերը համոզված չեն, որ դա է հենց տեղի ունենում, որը շատ բացական մասն է այս գործընթացի, բայց հուսով եմ, որ մոտակա օրերին դա այլևս կասկածի առարկա չի դառնա։ Ինչ վերաբերվում է ճանապարհային քարտեզին, մի քիչ անհասկանալի է, թե ինչպես են պետին, ինչպես ասում է այդ հայտարարության մեջ,
հեռացնելու, քանի որ պետը բոլորովին չի պատրաստվում հեռանալ ինքնակամ եւ ամենավերջին հայտարարություն դա ամանորյա ուղերձներ եւ այդտեղ նույն մեսեջներ, այսպես ասած, որ լսել ենք միջև հիմա, որ նա ոչ միայն չի պատրաստվում հեռանալ, այնտեղ որևէ զիջելու, փոխզիջության որևէ ակնարկ նույնիսկ չկար, այսինքն նա ինչպես նստել էր, այնպես էլ շարունակելու է նստել Էջմիածնում, Վեհարանում։ Մի քիչ դժվար է պատկերացնել, թե ինչպես է նրա հեռացումը կամ հանգստի կոչը տեղի ունենալու։ Եվ ամենադժվար քայլը, կարծում եմ, այդ գործընթացում դա է։ Իհարկե մյուսներն էլ շատ կարևոր կետեր էին, կանոնադրության ընդունումը, դա կարելի ասել եկեղեցու սահմանադրության փոփոխությունը, որը բավական երկար կտևի, տեղապահի ընտրությունը նույնպես ինչպես է կատարվելու, արդյոք կա գործընթաց, թե նոր գործընթաց պետք է նախագծվի, որով տեղապահն է ընտրվելու եւ այլն։ Այսինքն այս ամբողջը մի մեծ քայլերի համախումբ է, որը դժվար երկարատև process է եւ ամենադժվարը դա հենց կաթողիկոսի հեռացումն է, որ կարծես թե նախատեսվում է ժողովրդական այդ 18 թվականի ժողովրդական պայքարի մոդելով անել, բայց այլևս ճանապարհ փակելով եւ այլ մեթոդներով դա չի կարող տեղ ունենալ։ Ես հուսով եմ, որ կա ավելին, որ չի հայտարարվել, որը կհեշտացնի դա, բայց ինձ համար առնվազն անհասկանալի է այդ պահը։ Ուխտերթը միգուցե կբյուրեղացնի այդ շարժումը, ավելի մեծ թվով մարդկանց կներգրավի, բայց վերջնական պահը, թե ինչպես է կաթողիկոսը հեռացվելու, դա պարզ չէ։ Պարոն Քոսյան, ի վերջո այս հարցի լուծման բանալին որտեղ է, շատերի գնահատմամբ բանալին եպիսկոպոսների ձեռքում է, համամիտեք թե ոչ։ Նկատի ունեք Ոչ այս 10, բոլոր, այո, ոչ այս 10, որովհետև գիտեք, այս 10-ի մեջ կան այնպիսիք, որոնք հանրությանը շատ լավ հայտնի են եւ շատ խնդրահարույց է նաեւ նրանց այս գործողություններով զբաղվելու հանգամանքը։ Ես անուններ չտամ, դուք ինքներդ շատ լավ գիտեք ու տեսաք, թե ովքեր էին ստորագրում։ Այո։ Եվ հայտարարության մեջ նշվեց, որ նրանք ապաշխարությամբ են մոտենում, այսինքն զղջում են։ Թե Նիկոլ Փաշինյանը ինչու՞մն է ապաշխարում, դա մի քիչ պարզ չէ։ Իհարկե նա ինչպես ասել է, ինքն էլ է մեղավոր, եւ միգուցե դա է նշվում, բայց այո, ապաշխարության շատ մեծ պատճառ կա, չգիտեմ բոլորը թե մի մասը 10-ից ապաշխարելու կարիք ունեն եւ ինչպես դա կարտահայտվի ապագայում միգուցե դա կտեսնենք, բայց դա կարևոր էր նշել, որ մեղքի բաժին ունի նաև այս խումբը, բայց եթե ոչ բոլոր եպիսկոպոսները գոնե մեծամասնությունը պետք է կողմ լինեն, հակառակ դեպքում դա կբերի եկեղեցու պառակտման եւ ցանկացած բարեփոխում փոքրամասնության կողմից դա այդքան էլ բարեփոխում չէ, դա բերելու է իր մետաստազները եւ հարցը չի հանգուցալուծվելու։ Բնականաբար կա վախ, ինձ թվում է, որ այլ բարձրաստիճան հոգևորականներ նույնպես կցանկանային միանալ, բայց վախենում են, քանի որ գործ ունենք ավտոկրատ կաթողիկոսի հետ, որ կարող է պարզապես
կարգալույց անել եւ բանադրել եւ այլն այդ բոլոր ադմինիստրատիվ ճնշումների գործիքները կիրառել եւ քանի որ հայտնի չէ ինչպես կավարտվի այս ամենը կորցնելու շատ բան ունեն եւ միանգամայն հասկանալի է միգուցե ուխտերթի եւ այլ գործընթացների դերթապատճառներից մեկն էլ նաեւ որ ցույց տան հասարակ հավատացյալների քանակությամբ, որ այս շարժումը հզոր է եւ հոգեվորականները միգուցե դրանից կարող են ավելի քաջալերվել եւ միանալ 10-ին։ Միգուցե դա է նախատեսվում կամ հույսեր են կապվում դրա հետ։ Իսկ եթե դա տեղի չունենա, ապա ինչ է լինելու։ Այսինքն ներսից պիտի գա պարոն Քոսյան ձեր գնահատմամբ ներսից այս բարենորոգումը պիտի գա հարցերին այսպես լուծելու հնարավորությունը պիտի տրվի ներսից ոչ թե դրսից Այո հիմնականում դա պետք է լինի ներսից իհարկե Նիկոլ Փաշինյանը ներկայանում է ոչ թե որպես վարչապետ այլ հավատացյալ որը նաև վարչապետ է ինքը որպես հավատացյալ է նախաձեռնում դա, այլ ոչ որպես պետության ղեկավար, բայց ինքը բնականաբար հոգևորական չէ, առավել ևս բարձրաստիճան հոգևորական չէ, պետք է մի կրիտիկական մասսա լինի բարձրաստիճան հոգևորականների, որպեսզի այս գործընթացը ունենա հոգևոր առումով լեգիտիմ կարգավիճակ, այլ ոչ ապստամբության կարգավիճակ։ Միգուցե քաղաքական կարճաժամկետ նպատակներին հասնի իշխանությունը նկատի ունեմ հիբրիդային պատերազմի այս մի գործիքը խափանելու հարցում միգուցե նրան դա կհաջողվի թեկուզ 10 եպիսկոպոսով բայց եկեղեցու բարենորոգում շատ դժվար է այս փոքր խմբով եկեղեցին բարենորոգել առավել ևս քանի որ հենց այս խումբը ունի բարենորոգման կարիք ինձ մոտ այդպիսի տպավորություն է ստեղծվում եւ նույնիսկ ոչ պարտադիր չէ բոլորը լինել բարձրաստիճան սովորական ծառայողները քահանաները այլ վանահայրերը նրանք նույնպես կարևոր դեր կարող են խաղալ այդ կրիտիկական մասան դեռևս չի ձևավորվել այս կամ այն ձևով միգուցե մոտակայորեն ձևավորվի բայց եթե չձևավորվի ես չեմ կարծում որ կարող է բարենորոգում տեղի ունենալ Պարոն Քոսյան, ձեր գնահատմամբ վաղվա ուխտերթը կարող է լինի, այսպես ասած, վճռական բեկումնային վարչապետը իհարկե ասաց, որ սա խաղաղ երթ է լինելու, բոլոր հավատացյալներին հրավիրեց, վաղը կարող է բեկում մտնել առհասարակ այս գործընթացում, թե ոչ թե առհասարակ դուք ինքներդ փաստորեն նույն այս ճանապարհային քարտեզում, բարենորոգման կանոնակարգում չեք տեսնում այդ լուծման բանալիները, ըստ էության մի կողմից կա փակուղային վիճակ, մի կողմից կան գործողություն ուխտերթի եւ այլնի տեսքով, ինչի կհանգեցնի սա։ Բեկումնային հնարավոր է լինել, եթե նախաձեռնողները, թե Նիկոլ Փաշինյանը, թե 10 եպիսկոպոսները հստակ ձևակերպեն, թե ինչումն է խնդիրը, որ այստեղ իրենք էլ են մեղավոր, քանի որ խախտել են բարեվարկության կանոններ եւ այլն, բայց խնդիրը դա չէ, խնդիրը դա Հայաստանի ինքնիշխանությանը արտաքին ուժերի միջամտելուն գործիք դառնալ է, որ ահա այս կաթողիկոսը իր եղբայրը, իր մեծավորները այս փոքր մասը եկեղեցու բարձրաստիճան հոգևորականների փոքր մասը եկեղեցին օգտագործում են որպես գործիք ընդդեմ Հայաստանի ինքնիշխանության։ Եթե այս
մեսեջը նրանք հստակ կարողանան ձևակերպել համոզիչ ձևով, հաստարկներով, ապա դա կարող է լինել բեկումնային։ Եվ անձամբ ես ամենակարևոր իհարկե ես ցանկանում եմ եկեղեցու բարենորոգումը, բայց ամենակարևոր հարցը, այսինքն ոչ թե կարևոր, այլ ամենաշտապ հարցը, որ պետք է լուծել, դա հենց հիբրիդային պատերազմի հարցն է, որ պետք է լուծել։ Եվ կարծում եմ շատերը կհամաձայնվեն, որ կուսակրոնության խախտումը համար 1 հարցը չէ մեր պետության առջև եւ ոչ էլ համար 10, համար 20, համար 50 հարցն է։ Այսինքն միջին քաղաքացու շարքային քաղաքացու համար դա շատ անկարևոր հարց է։ Պետք է բուն հարցը բարձրացնել վերջապես եւ ասել, ահա մենք սկսել ենք այս գործընթացը հենց սրա համար, որը Հայաստանի ինքնիշխանությունն է, որ Ռուսաստանը օգտագործում է եկեղեցին իր նպատակներին հասնելու համար։ Հայաստանի ինքնիշխանությանը դեմ իր իշխանությունը հաստատելու համար։ Հենց սա է պետք ասել։ Հիմա վերջին օրերին դա ավելի եւ ավելի է շեշտվում, բայց քանի որ հենց սկզբից չի ասվել, շփոթմունքը եւ անվստահությունը շատ են այս հարցում։ Նույնիսկ ոչ անդիմադիրների կողմից, որոնք միգուցե չեզոք են, միգուցե ինչ-որ չափով իշխանության կողմնակից են, նրանց մոտ նույնպես կա որոշակի թերահավատություն եւ շփոթմունք, թե ինչ է կատարվում, ինչ է ուզում Նիկոլ Փաշինյանը անել, ինչ են ուզում անել այս 10 եպիսկոպոսները։ Պարոն Քոսյան, այս խնդիրը ձեր գնահատմամբ կլուծվի օրինակ մինչև հունիս խորհրդարանական ընտրություններ։ Տեսեք, դուք էլ նշում եք, որ սա Հայաստանի թիվ 1 խնդիրը չի, թիվ 1 խնդիրը չի, սա 10-րդ, 20-րդ տեղում առկա խնդիր է եւ կուսակրոնությունը նկատի ունեմ եւ քաղաքացիներին սա թերևս շատ քիչ է հետաքրքրում, բայց իշխանությունը վճռական է գոնե իր հայտարարությունների մակարդակում մինչև օրինակ հունիս այս ճգնաժամը որքանով ուրեմն ստեղծված ճգնաժամը հնարավոր կլինի լուծել, երբ կողմերը երկուսն էլ նահանջի տեղ չեն թողել եւ ուրեմն ընդառաջ գնալու միմյանց հետ խոսելու հնարավորություն չկա։ Ես կարծում եմ գոնե մինիմումը կարվի, այսինքն ինչն է մինիմումը, որ որպես 5-րդ Շարասյան, այսպես վճռական գործիք, Սամվել Կարապետյան եկեղեցի այս գործիքը եւ հենց այդպես էլ կա, նրանք պարզապես գործիք են, նրանք գործիչներ չեն, նրանք գործիքներ են։ Նրանք Կրեմլի ձեռքում գործիքներ են։ Եվ նրանք հզոր գործիք են, քանի որ կա Սամվել Կարապետյանի մեծ ֆինանսական ռեսուրսները եւ եկեղեցու ողջ կառույցը, սա մի հզոր գործիք է։ Կարծում եմ նրանց կհաջողվի գոնե այս գործիքը խափանել կամ թույլ չտալ, որ այն իր ամբողջ ուժով գործի։ Այդքանը որպես մինիմում նպատակ կարծում եմ կհաջողվի իրականացնել։ Իսկ եկեղեցու վերանորոգում, բարեփոխում մի քիչ դժվար է պատկերացնել, որ այս բոլոր նպատակները կկատարվեն, այսինքն կաթողիկոսը կհեռանա, տեղապահ կնշանակվի, կանոնադրություն կմշակվի եւ այլն եւ այլն։ Մինչեւ հունիս շատ դժվար է պատկերացնել։ Շնորհակալ եմ, պարոն Քոսյան։ Ձեզ նույնպես։ Հիշեցնեմ, կապ էինք հաստատել Միացյալ Նահանգներ, Նյու Ջերսի, զրուցում էինք Ամերիկա բնակ արվեստագետ Սասուն Քոսյանի հետ։ Կարճատև դադար է մեր եթերում։